ավելի շատ հետևում ենք սրտի մաքրությանը, խորհուրդներ կարող են մտքի մեջ ծնվել, բայց կարող ենք մենք դրա մուտքը արգելել դեպի սիրտ, որտեղ մտքի եւ սրտի միջև կա մի դուռ, որ կոչվում է կամք։ Հա? Կամքի դռնով են մտքի խորհուրդները ներմուծվում, մուտք գործում սիրտ։ Մենք կարող ենք անընդհատ ասել ոչ չար խորհուրդներին։ Եվ երբ մենք զսպում ենք մեր միտքը եւ պահում ենք մեր սիրտը սուրբ, կա մտքի մաքրություն, կա սրտի սրբություն։ Սիրտը մաքուր է լինում։ Երբ որ սիրտդ մաքուր է լինում, կարծես քո հոգու մեջ կա ներդաշնակություն, խաղաղություն կա։ Երբ որ քո հոգու սրտի մեջ խաղաղություն ու ներդաշնակություն կա, այն ժամանակ լեզուդ չի փախնում։ Լեզուդ ոնց որ զսպված լինի։